Հայկականության բոլորի փոխստեր եկել այս սիստեմները դառնում իրականում նոր կառավարության կողմից միանշանակ ողջունելի է այսպիսի քննարկումները, որովհետև միանշանակ քննարկումներում եւ քննադատության մեջ հնարավոր գտնել են ամենաարդյունավետ մոտեցումը, որը հնարավոր է կիրառել։ Ես մի քանի բան եմ ուզում կարող խոսել այնպես նոր կառավարության կառավարման փիլիսոփայության մասին։ Հա, լինելով այսպես ասած հեղափոխական կառավարություն, մեր հիմնական մոտեցումներից մեկը ազատությունն է, եւ հենց ազատության լոզունգներով կարելի ասել մենք եկել իշխանության, եւ այդ ազատությունը պահպանելու և շարունակական դարձնելու խնդիրը, եւ ազատություն ասելով, ես ոնց ասեմ, ազատություն հասկանում եմ քաղաքացու անհատի ազատություն, ոչ թե կոլեկտիվ ազատության մասին, այլ ավելի շատ անհատի ազատություն եւ դա պահպանելու մասին։ Եվ սա նաեւ տարածվել է որոշակի չափով հանդեսության վրա, որոշակի չափով, որովհետեւ եթե հետ նայենք Հայաստանի նախկինում խնդիրների ապրային, որ մենք ունեցել ենք շատ մոնոպոլիզացված տնտեսություն, նույնիսկ համաշխարհային բանկի զեկույցի համաձայն, որը հրապարակվել է 2013-ին, Հայաստանը ունեցել է ամենամոնոպոլիզացված տնտեսությունը երկրորդային տարածքում։ Մոնոպոլիզացիաների դեմ պայքարը եւ շուկան բացելը եւ ընդհանրացային դարձնելը կարևոր խնդիրներից մեկն է դինելու։ Եվ ես պետք է հասկանանք, որ որպեսզի մենք կարողանանք ցանկացած ինտեգրացիոն գործընթացներից օգտվենք, առաջնահերթել, որ մենք ունենանք ուժեղ տնտեսություն եւ ուժեղ բիզնես ինստիտուտներ։ Առանց ուժեղ բիզնես ինստիտուտների դժվար է օգտվել ցանկացած ինտեգրացիոն պրոցեսներից։ Նույնիսկ եթե մենք շատ փուլ ենք ունենում, ինտեգրացիոն պրոցեսները ավելի բացական են ասում։ Եվ որպեսզի մենք կարողանանք ինտեգրացիոն պրոցեսներից օգտվել, կանարժեշտ ունենանք նաեւ զարգացած ինստիտուտներ, հա, բիզնես ինստիտուտներ, ու մեր փորձը, եթե մի փոքր հետ նայենք, կարող եմ ես հուշել, թե որ մեր տարբերակներ, հա, եթե նայենք, թե ինչպես է 2009 թվականին Armentel-ի մոնոպոլիան վերացնելով շուկան մտել 3 բիզնես, ստեղծել աշխատատեղեր, գներ իջացել, ինչպես նաև մրցունակ դաշտ ստեղծել, եւ համոզված եմ, եթե այսօր հնարավորություն լինի, ապա այդ հեռահաղորդակցության բիզնեսները կարող են մրցակցել նաև միջազգային շուկայում։ Ապա կարելի ասել, որ մնացած ոլորտներում էլ այդ փորձը կարող են ես հուշել, թե ինչ ուղղությամբ գնալ։ Այսինքն բիզնես ինստիտուտների էվալյուացիան և մրցակցությունը կարևոր դերակատարություն է ունենալու, որպեսզի մենք կարողանանք առաջարկենք եւ նաեւ օգտվենք ինտեգրացիոն պրոցեսներից, եւ ուժեղ Հայաստանի ուժեղ տնտեսությունը, մրցունակ տնտեսությունը միանշանակ կարող է ներդրում ունենալ ընդհանուր ինտեգրացիոն պրոցեսների վրա դրական ազդեցություն ունենալ, եւ հենց այստեղ է կարծում եմ, որ հիմնական լուծումները, որ մենք կարող ենք գտնել։ Հիմնականում սա է, որ